Այս մասին տասնյակ անգամներ ենք խոսել, չկա ֆիքսված ամսաթիվ եւ առավել եւս տեղել չկա։ Մենք հայտնել ենք, որ մենք պատրաստ ենք օր առաջ սկսել հենց այս պահին ես պատրաստ եմ սկսել խորհրդակցություններ ադրբեջանական կողմի հետ այն մասին, թե որտեղ եւ երբ լինի այդ պայմանագրի ստորագրումը։ Իհարկե գաղտնիք չգիտենք նաեւ ադրբեջանական կողմի մեկնաբանությունը եւ պայմանը սրա հետ կապված։ Մենք այդ պայմանը չենք ընդունում, դա մեր բանակցային իրենք պարզ է խոսում ենք այդ մասին, բայց այդ այսինքն իրենք հայտնում են այդ մասին եւ հրապարակային եւ հանդիպումների ընթացքում մենք դա որպես քննարկելի օրակարգ չենք համարում եւ այդ պայմանը չենք ընդունում եւ հուսով եմ, որ առաջիկայում process-ները այնպես կգնան, որ մենք խաղաղության ինստիտուցիոնալացման այդ քայլը եւս կանենք, ստորագրումը եւ նաեւ հետագայում վավերացում, բայց նաեւ ուզում եմ չհանգեցնենք միայն դրան, էլի, այսինքն բազմաթիվ կոմպոնենտներ կան, հարցեր կան, ուղղություններ կան աշխատանքի, սկսած սահմանազատումից, վերջացած հումանիտար հարցերով, գերիներով, որտեղ դիվանագիտական հարթակներում, չգիտեմ, միմյանց հակամարտ տրամաբանությունից դուրս գալով, այսինքն աշխատանք շատ կա նաեւ անկախ բուն ստորագրումից, բայց մի կոմպոնենտ էլ եմ ուզում ասեմ, մենք միշտապես շեշտ ենք դրել, կարևորել ենք խաղաղության պայմանագրի ստորագրումը, նաև այն ընկալումով, թե ակնհայտորեն դա կարևոր է, հա, եւ նաև այն ընկալումով, որ դրանով հաստատվելու է խաղաղություն։ Հիմա այն պայմաններում եւ այն հնչեղությամբ, որտեղ ունեցավ նախաստորագրումը եւ ուղեկցելով նաեւ հռչակագրով, որը երկրների առաջնորդները ստորագրեցին, եւ նաեւ ասին գրեթե բոլոր պետությունների, մոլորակի բոլոր պետությունների միջազգային կառույցների կողմից ողջունելը եւ նաեւ հենց երկրների ղեկավարների կողմից այդ պահին, այդ ստորագրումից հետո մեդիայի հետ շփման ընթացքում եւ հետո էլ մինչ օրս հնչող հայտարարությունները անընդհատ հավաստում են, որ խաղաղությունը հաստատված է, անընդհատ նորից երկրների ղեկավարները վերահաստատում են իրենց հանձնառությունը պահել եւ զարգացնել խաղաղությունը եւ այս առումով այն կարևոր հանգրվանը, որ մենք ուզում ենք խաղաղություն հաստատում ստորագրությամբ, հա, տեղի է ունեցել նախ, իհարկե նախ ստորագրությամբ, բայց նաև մնացած ամեն ինչով, որ արդեն նկարագրեցի, եւ գուցե մի քիչ էլ չափազանցություն լինի, բայց օրինակ կարծիք կա, որ այս սրա ֆոնին եւ սրա պայմաններում այդ ստորագրումը միգուցե նաև արդեն գործընթացի ավելի շատ տեխնիկական շարունակություն է եւ ինստիտուցիոնալացում է։ Մոտավոր ժամկետ, մոտավոր շատ եւ ձեր նշած այդ բաղադրիչները, այդ հարցերը, որոնք դեռևս ընդունված չեն, սահմանազատում, ապաշրջափակում, դա լինելու է ստորագրումից հետո, թե մինչեւ ստորագրումը։ Բոլորովին կապ չունեն իրար հետ։ Ուրեմն սահմանազատումը սկսվել է շատ ավելի շուտ, 12 կիլոմետր եւ ավելին եղել է, կա ընկալում ոնց է շարունակվելու, որտեղով հայ եւ այլն։ Ենթակառուցվածքների մասով հենց այսօր մենք աշխատում ենք ամերիկյան կողմի հետ թրիփ ուղու ուրեմն իրականացման շուրջ, մասնավորապես պայմանագիր պետք է լինի մեծ հաշվով Հայաստան հայ-ամերիկյան, հա, որտեղ ընկերություն պետք է հիմնվի, որը պետք է նաեւ այդ կառուցապատում իրականացնի եւ այլն, հա։ Էլի այս առումով եւս չենք սպասում, երբ որ պատրաստ կլինի բոլոր այդ իրավապայմանագրային կոմպոնենտները, մենք կսկսենք շինարարությունը, երբ որ կլինի շինարարությունը, մենք կբացենք բանը, սրանք process-ներ են, որոնք զուգահեռ են ընթանում եւ մեկը մյուսից հետո կամ առաջ լինելու խնդիր չունեն։ Պարոն Միրզոյան, վերջնական ստորագրման համար հիմա հասկանանք հապաղումը ում կողմից է, Ադրբեջանն է որոշակի խնդիրներ ստեղծում, այսինքն ինչ հարցերն են առաջնային դրվում, որը կանխում է դեռևս վերջնական ստորագրումը։ Շնորհակալ եմ, մեծ հաշվով ոչ մի գաղտնիք չկա այստեղ եւ նոր բան ասել չենք կարող, հայտնի Ադրբեջանը ինքն է նաեւ ասում, իրանք շատ որոշակի պայման ունեն, որի պայմաններում տեսնում են հնարավոր այդ ստորագրումը, մենք չենք կիսում այս մոտեցումը։ Ասում ենք խաղաղությունը հաստատված, ասում ենք, որ փոխադարձ վստահության ամրապնդման գործընթաց կա, ասում ենք, որ 1000 հարցի շուրջ կարողանում ենք օրինակ ապաշրջափակման համաձայնել, չէ՞։ Այս ամենով հանդերձ իհարկե կան բաներ, որտեղ իրար հետ դեռ չենք կարողանում համաձայնվել։ Եվ մեկը հենց ձեր ասածն է, իրանք կարծում են, որ մենք պետքա
սահմանադրությունը փոխենք, որից հետո ստորագրեն, մենք կարծում ենք, որ մեր սահմանադրության մեջ խնդիր չկա, ավելին մենք կարծում ենք, որ եթե դա խնդիրը կարող որևէ կերպ մեկնաբանվի, ապա ել ավելի շատ կարանք այդ նույն հավակնությունը ներկայացնենք իրանց սահմանադրությանը, բայց նաև հարցը լուծված է պայմանագրում, այսինքն նոր բաներ չեմ ասում։ Եվ միևնույնն է, այստեղ չունենք փոխըմբռնում, որևէ այլ պայման կամ նախապայման չկա։ Սահմանադրության այս պահին ֆիքսում են միայն այդ իրենցից դա ենք լսել, այո։ Պարոն Միրզոյան, կա քննարկում Բաքվի Անկարայի հետ հաջորդ տարի Երևանում կայանալիք Եվրոպական գագաթնաժողովին ներկայանալու են թե ոչ եւ ինչ մակարդակով է ներկայացնում։ Այո, եւ մենք հրավերներ ենք ներկայացրել ու փաստաթղթային դեռ չենք ուղարկել, բայց բանավոր հրավիրել ենք ամենաբարձր մակարդակով մասնակցելու։ Ալիևին եւ Էրդողանին։ Այո։ Իսկ բանավոր քննարկումներ կան, ինչ տրամադրություններ են գալու։ Չի շարունակվում, այսինքն այս ամենը շատ թարմ է եւ դեռ առիթել չի եղել այս մասի դետալներ կամ ինչ քննարկելու են։ Բայց կարծում եք դա ինչպես կընկալվի հասարակության կողմից հաշվի առնելով։ Կարևոր հարց է բարձրացնում եւ լեգիտիմ եւ օբյեկտիվ։ Ես կարծում եմ, որ ես այսօր ամբողջ օրը երկու հանձնաժողովներում այդ մասին հնարավորություն ունեցա խոսելու։ Եղել է հակամարտություն, հեղվել է արյուն։ Մեր շատերի սիրելիների ամեն մեկը գոնե առնվազն եթե ողջ ազգական բակից ինչ որ մեկին գիտի կամ ընտանիք գիտի որտեղ էլա զոհ իրանց կողմից էլ է եղել զոհեր մենք մեր սերունդը կայացել է մեծացել է մի նարատիվի պայմաններում որտեղ այդ մարդիկ ընկալվել են թշնամի այսինքն ընկալվել է որ իրական թշնամություն է եղել մեր մեջ հիմա հաշտեցման գործընթացներ խաղաղություն հաստատվում է միշտ խաղաղություն չի հաստատվում բարեկամների միջև, ընկերների միջև, խաղաղություն հաստատվում է 3 կամ մինչև այդ վարկյանը թշնամանք ունեցող հասարակությունների միջև, չէ, հաշտեցումը հաստատվում է գժտվածների, թշնամություն ունեցողների միջև։ Մենք այստեղ բացառություն չենք եւ աշխարհի շատ պետություններ, շատ ժողովուրդներ այս ճանապարհով անցել են։ Մենք պետքա կարողանանք Եթե արդեն մենք նշանակալի քայլեր ենք արել այդ ուղղությամբ, մենք հիմա երկու երկրների ղեկավարները միանշանակ կերպով մի քանի առիթով ասում են խաղաղություն է հաստատված։ Իհարկե, քիչ առաջ խոսեցինք, բոլոր հարցերը լուծված չեն, շատ բան կա անելու եւ ամենակարևորը իհարկե հոգեբանական տրավմայի եւ փոխվստահության վերականգնման, ամրապնդման դժվար հարց եք բարձրացնում, բայց մենք խաղաղություն ունենք եւ նպատակն էլ ֆիքսված է բարի դրացիական հարաբերություններ հաստատել։ Հիմա պետքա քայլեր անենք այդ ուղղությամբ, թե չէ։ Ինչի ենք դժվար պատկերացնում նախագահ Էրդողանի այցը Երևան, երբ որ, չգիտեմ, արդեն եղել է վարչապետ Փաշինյանի այցը Անկարա, այն ժամանակ էլ էին դժվար պատկերացնում։ Այսօր չեք պատկերացնում։ Համաձայն եք, որ կարող է 1.5 ամիս հետո այլ իրավիճակ լինի։ Ես չեմ ասում, որ ամեն ինչ հարթ է, եւ իհարկե նույն կերպ շատ դժվար է պատկերացնել այսօր վարչապետ Փաշինյանի այցը Բաքու, չէ՞։ Շատ դժվար է, այսինքն ո՞նց կարելի է սա շղթել։ Բայց ժամանակ է ընթանալու եւ, չգիտեմ, մի ամիս, մի տարի, 10 տարի, չգիտենք բոլոր հարցերը եւ բաները ինչ տեմպով կհաղթարվեն, բայց մենք գնում ենք այդ ճանապարհով։ Մի օր, այսա եմ ես փորձում ասել, էլի, ոչ թե ասում եմ, որ հենց այսօր մենք պատրաստ ենք տեսնել նախագահ Ալիևին Երևանում եւ հակառակը վարչապետ Փաշինյանին Բաքվում, այլ ասում եմ մի օր այս իրավիճակը լինելու է։ Ինչ կարող ենք այսօր ասել, այնա որ մենք պետքա գնանք այդ ճանապարհով։ Պարոն Միրզոյան, Ադրբեջանը հրաժարվել է մասնակցել Եվրանեստին եւ ասում է պատճառը ոչ թե այն է, որ Եվրանեստը անցկացվում է Հայաստանում, այլ պատճառներ են նշել, ինչպես մեր հետ կապ չունեցող։ Այո, Հա, չէ, որովհետեւ առիթ եղել է տարբեր օրեր առաջ Ադրբեջանի հասարակությունից, չէ, ամենέντրս ոչ պետական կառույցների ներկայացուցիչներից ադրբեջանական պատվիրակություն չկար։ Դուք ինքներդ ձեր գործունեության ընթացքում առիթ ունեցել եք նաեւ այս վերջի շրջանում մի մասը, այսինքն եղել են լրագրողական շփումներ, չէ, նաեւ փոխայցելություններ, առաջիկայում է կլինեն։ Հուսով եմ, որ
Այսինքն վստահ եմ, եթե այդ պատճառաբանությունը, այսինքն չունեին տեղ այդ պատճառաբանությամբ մերժելու մասնակցությունները, բայց հիմնավոր չի համարի։ Դեմ չի շփումներին, հատկապես որ ցանկացած երկխոսություն բռնությունից ավելի քան լավ է, բայց օրինակ այդ հանդիպումների ընթացքում հնարավոր չի ֆիլտրեր այնպես, որ չգան Երևան մարդիկ, որոնք մի քանի տարի առաջ էկոակտիվիստի անվան Լավ բան եք ասում, լավ հասկացա միտքը, կա այդպիսի տեսակետ։ Կա նաև ուրիշ տեսակետ, եկեք ես այդ տեսակետն էլ հնչեցնեմ, այսօր եւ այս բանի չենք կա միանշանակ ոնց որ բոլորիս համար ընդունելի գուցե ձևակերպման, բայց մտածենք էլի, օրինակ երեկոյան այդ մասին մտածենք։ Ուրիշ տեսակետ էլ կա, համաձայն որի էկոակտիվիստ թե ոչ, այնտեղ բոլորը մեզ ատել են։ Էկոակտիվիստ թե ոչ, մենք էլ ստեղ բոլորս իրանց բոլորին ենք ատել։ Ուրիշ բաներ են ասում են դե այդքան էլ իրան կապված են իշխանությունների հետ, այդքան է քաղաքացիություն չէ եւ այլ։ Հիմա այդ մարդիկ ներկայացնում են այդ հասարակությունը։ Մենք էլ ներկայացնենք մեր հասարակությունը։ Հիմա հրճակված է գոնե, հանրահրճակված, որ ուզում ենք երկխոսենք։ Դե Էդ էլ մի բան չի, չէ՞, ասել ուզում եմ երկխոսել, բայց այն մեկի հետ, իսկ այն մեկի հետ չեմ ուզում երկխոսել։ Վերջը նայել այդ հասարակության մասն է, մենք փորձում ենք, չէ՞, կամուրջը կառուցել։ Էլի չեմ պնդում ոչ մի բան, ասում եմ այդ տեսակետն էլ կա, եւ օբյեկտիվ է, եւ իմ համար շատ հասկանալի։ Այս տեսակետն էլ կա եւ չեմ թաքցնի, այս տեսակետն էլ է իմ համար շատ հասկանալի։ Ո՞ն նախել երեք գումարած երեք ձևաչափով հանդիպում երբ է նախատեսվում եւ որտեղ եւ մյուս հարցը կապված ճանապարհների ապաշրջափակման հետ վարչապետը նախ Մետաքսի ճանապարհ համաժողովում, հետո արդեն ազգային ժողովում ասաց, որ պատրաստ են ճանապարհ տրամադրել Թուրքիայից Եղեգնաձորով, Գորիսով դեպի ուր եւ երբ քննարկել եք արդյոք այդ հարցը դեր ադրբեջանցի գործընկերների հետ, երբ կարող է Ադրբեջանը այդ ճանապարհով շարժվել եւ դեպի ուր, որտեղ ադրբեջանցիք արդեն ասում են, որ դա տանում է դեպի Լաչին այդ ճանապարհը, որը այնքան էլ հասկանալի չէ իրենց համար Գորիսով դեպի Դե մենք նախկինում տարբեր առիթներով ենք ասել, որ պատրաստ ենք, որ սահմանը բացենք եւ շարժը վերականգնվի եւ իհարկե Ադրբեջանի վերջին հայտարարությունը այն մասին, որ հանում է արգելք Հայաստանի համար նախատեսվող բեռների տարանցման, շատ ողջունելի է այն տրամաբանությամբ, ինչը որ քննարկում ենք, հենց այդ հաշտեցման, խաղաղություն կառուցելու տրամաբանությամբ եւ հարաբերություն վերականգնելու, ինչի մասին քիչ առաջ ասում էի, մենք էլ մեր կողմից այսօր առավոտ էլ վարչապետը էլի կրկնեց, որ մեր կողմից պատրաստ ենք Թուրքիայից օրինակ Ադրբեջան գնացող բեռների համար եւ հակառակ ուղղությամբ մեր սահմանները բացել եւ կարող են չգիտեմ ինչ տեխնիկական լուծումների դեռևս ժամանակ կա թե չէ, կարծում եմ շատ արագ լուծվող հարցեր են, եթե դեռ որևէ բանի կարիք կա, օրինակ սահմանին կոնկրետ ենթակառուցվածքի հիմնադրման թե չէ, բայց մենք էլ պատրաստ ենք շատ արագ այդ հարցը լուծել եւ կարող ենք թույլ տալ, այսինքն թույլ տալիս ենք, պետք է հնարավոր դարձվի ֆիզիկապես լինի այդ տարանցումը օրինակ դեպի Ադրբեջան կամ Ադրբեջանից դեպի Թուրքիա։ Կան բանակցություններ երբ նախատեսում անցնել այդ ճանապարհով, այդպիսի առարկայական։ Չկա այդպիսի բան կոնկրետ խոսակցություն։ Հուսով եմ շատ շուտ կհասնենք նաև այդ կոնկրետ խոսակցության, ի վերջո ապաշրջափակում մեծաշով էս նաև դրա մասին է։ Իհարկե այստեղ Թուրքիայի կոմպոնենտն էլ կա, մենք շատ ինտենսիվ երկխոսություն ունենք Թուրքիայի հետ, ես կարող եմ նաև իմ դիրքորոշում եմ իմ գնահատական ասել, ինքս շատ լավատես եմ այս առումով եւ կարծում եմ, որ առաջիկայում պետք է որ շատ շոշափելի արդյունքներ ունենան Հայաստան-Թուրքիա երկխոսությունը նաև։ Երեք գումարած երեքը իրականում գիտեք մենք առիթ ունեցել ենք ասելու որ մենք այդ ֆորմատը ձևաչափը շատ կարևորում ենք ընդհանրապես մենք խոսում ենք եվրոպական ինտեգրման մասին մենք եվրասիական ինտեգրացիայի մասին չէ բայց երբեք սա չի թե պակաս կարևոր դարձնում մեր համար մեր անմիջական հարևանների հարաբերությունները այս առումով անմիջական մերձավոր հարևանները 3.3 ֆորմատը իհարկե մեր համար շարունակում է կարևոր մնալ այնտեղ տեխնիկական էր խնդիրը իրականում բոլոր մայրաքաղաքներում հանդիպումները մնացյալ մայրաքաղաքներում հանդիպումները իրականացնելուց հետո այժմ
մեր եւ Ադրբեջանին է հերթը հյուրընկալելու այդ ձևաչափը նախարարական հանդիպումը եւ մենք հիմա Ադրբեջանի հետ քննարկում ենք հերթականությունը իհարկե եթե մի բան հասնում է մեր եւ Ադրբեջանի քննարկմանը իրան առանձին վակուումով դիտարկելը մի քիչ դժվար է եւ կազմա բանա ուզած չուզած որևէ կերպ շահկապվում է Հայաստան-Ադրբեջան կարգավորման առնչվող բազմաթիվ այլ հարցերի բայց երևի թե առաջիկա այստեղ էլ ինչ-որ լուծման գտնենք։ Պարոն Գժյան, պարզապես ձեր ասածից մի ճշտում, ասացիք շոշափելի արդյունք կլինի Թուրքիա-Հայաստան հարաբերություններում, ինչ նկատի ունեք, ինչ արդյունքների մասին։ Նկատի ունեմ շոշափելի արդյունք, այնքան շոշափելի, որ այստեղ ներկա որևէ մեկի մոտ կասկած չթողի, թե մենք հենց այդ շոշափելին նկատի ունենք։ Շնորհակալություն։ Վերջին հարցը, բայց խնդրեմ, հա, դուք չտվեցիք, օքեյ։ Ոլորտից մի հարց, պարոն Միրզոյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովի ժամանակ հռչակվեց 4-րդ հանրապետության հռչակումը որպես առաջիկա ռազմավարական անելիք, պարոն նախարար, հետաքրքիր է դուք այդ գաղափարի քննարկմանը որպես կուսակցական մասնակցել եք թե ոչ, եւ ինչպես եք պատկերացնում 4-րդ հանրապետության իրավաքաղաքական գործարկումը։ Շատ հետաքրքիր հայեցակարգային փիլիսոփայական հարց եք բարձրացնում, սրա շուրջ կարող ենք երկար խոսել, երևի թե դեֆինիցիաների ճշգրտման անհրաժեշտություն կարող է առաջանալ, թե ինչ նկատի ունենք 4-րդ հանրապետություն ասելով, բայց մեծ հաշվով հասկանում ենք, չէ՞, ինչ նկատի ունենք, այսինքն կարող ենք նաև այդքան այդ ուղղությամբ չգնալ, ես ուզում եմ միանգամից ձեզ ասել, ես 4-րդ հանրապետության ստեղծման մասին միտք առնվազն, եթե չասեմ թղթին տված առաջարկ, արել եմ դեռևս 2018 թվականի հոկտեմբերին, հետևաբար երևի մնացած հարցի կտորը մի քիչ ավելորդ է։ Այդ թող երևի մի քիչ իրավաբանների ասելու միջամտության կարիք կամ մի քիչ ստեղ կդժվարանամ ես սպառիչ պատասխան տալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։